Պարոնյան 16 կոտորակ 2 հասցեում գտնվող FTNFT Phygital Space-ը բազմամարդ էր։ UFC-ի թեթև քաշային կարգում առաջին համար Արման Ծառուկյանի բազմաթիվ երկրպագուներ եկել էին հանդիպելու սիրելի մարտիկին։ Միջոցառումը կազմակերպել էր YoHealth առողջ ապրելակերպը խթանող հավելվածը։ Հանդիպմանը մասնակցելու համար օգտատերերը պետք է առնվազն 5000 քայլ կատարեին, օգտագործելով YoHealth հավելվածը։ Լրացուցիչ ակտիվության համար մասնակիցները հնարավորություն ունեին ստանալ բացառիկ նվերներ Արման Ծառուկյանից։ Ես հեչ չեմ ունեցել սենց իվենտներ Հայաստանում, էս իմ առաջին սա ու շատ ուրախ եմ, շատ ստեղն է։ Հանդիպման ընթացքում Արմանը ստորագրություններ բաժանեց, լուսանկարվեց երկրպագուների հետ։ Սիրելի մարտիկին հանդիպելու եկած երկրպագուների հոսքը չէր դադարում։ Շատ էի սպասում այս օրվան։ Արման Ծառուկյանը սիրածս UFC-ի բայցներից է։ YoHealth ծրագիրը շատ լավն է, որովհետև շատ հնարավորություններ է տալիս։ Դրա համար օգնում է մեզ տարբեր հարցերում։ Ուրախ եմ, որ հանդիպելու եմ Արման Ծառուկյանին։ Օրեր առաջ էլ YoHealth-ը Դուբայ Մոլի FTNFT Phygital Space-ում էր կազմակերպել հատուկ հանդիպում հայազգի խառը ոճի մենամարտիկ, միջազգային աստղ և YoHealth-ի պաշտոնական բրենդ ամբասադոր Արման Ծառուկյանի հետ։ Հայաստանում ամենամեծ հանդիպումն է MMA մարտիկի հետ, ու բնականաբար այդ մարտիկը պետք է լինի Արման Ծառուկյանն է, ոչ միայն որտեվ ինքը մերն է որպես հայ, այլ ինքը նաև մեր YoHealth-ի դեսպանն է։ Հետևաբար սա առաջինն էր, բայց ոչ վերջինը, մենք ունենալու ենք դեռևս բավականին շատ հետաքրքիր միջոցառումներ Արմանի և ոչ միայն։ Ի դեպ, YoBlog նորարար հարթակում Արման Ծառուկյանը բացառիկ կոնտենտ է հրապարակելու, կիսվելու իր սպորտային կյանքի պատմություններով, տեսանյութերով և լուսանկարներով։ YoHealth-ը շարունակելու է կազմակերպել նման ձևաչափով հանդիպումներ, նպաստելով մարզիկների և երկրպագուների համայնքի հետ կապերի ամրապնդմանը։